Israeli avia harvatsneri hetevankov 50 khagagh bnakich e zohvel Gazayi khis bnaketsvats chambarnerum. Reuters-a grum e vor bzhishkneri dzhvaranum en snndi vareliki yev himnakan pasharneri sakavutyan paymanerum oknutyun tsutsaberel duzhatsnerin. Tsakhale haytnel e vor gishere harvatsnere hastsrel Gazayi mishak obyektneri ait tvum hramanatarakan kentronneri yev Hamasi irents khoskov vahabekchakan bzhichneri ughutyamb. Israel-a haytnume 9 zinvori mahvan masin hertire enkel zrahaphokhadrichi vra. Israeli varchapeta Hamasi dem israeli gortsoghutyunern anvanel e lusavor ashkhari krif. Միացյալ Նահանգները լրացուցիչ 300 զին ծառայող կտեղակայի մեր զավոր արևելքում, այս մասին Պենտագոնն է հայտնել։ Կառույցի մամուլի խոսնակն ասել է, որ դեռ չեն քննարկվել այդ ուժերի տեղակայման կոնկրետ վայրերը, բայց վստահեցրել է, որ ամերիկյան զորքը Իսրայել չի գնալու։ Միևնույն ժամանակ Ռայդերը ասել է, որ մեր զավոր արևելք հավելյալ զորք տեղակայելու որոշումը կապ ունի Իսրայել-Համաս պատերազմի սրման հետ։ Այս ընթացքում ԱՄՆ ուժերի վրա 27 հարձակում է եղել Իրաքում եւ Սիրիայում։ Bloomberg պարբերականը գրում է, որ ԱՄՆ-ն ու Իսրայելը սակայն Գազայի հատվածում բազմազգ ուժեր տեղակայելու հնարավորությունն են դիտարկում, որոնց մեջ կարող է լինել նաեւ ամերիկացի զինվորներ։